Առողջ հոգեկան աշխարհն օգնում է, առողջ պահել նաև մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը, ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել ստրեսը, դեպրեսիան և այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։ Վերադառնում է երկար սպասված և բարձր դիտելիություն ունեցող Հայացգ դեպի Ներս հաղորդաշարը։ Եվ ես երկուստեք ուրախ եմ դրա համար։ Նախ հպարտեմ որպես ARTN հեռուստաընկերության լրագրող հաղորդավար, քանի որ այս կառավարական պետական ծրագիրն իրականանում է հենց ARTN հեռուստաընկերության հետ համագործակցությամբ։ Եվ հպարտեմ պարզապես որպես հայ մարդ, քանի որ հաղորդաշարը ծառայելու է հայ համայնքին և հայ համայնքի շահերին։ Հաղորդաշարի նպատակը հայ համայնքի ներկայացուցիչներին հոգեբանական տարբեր հարցերի շուրջ գիտելիքներ փոխանցելն է և կրթելն է։ Չմոռանանք, որ անմիջապես մեր տաղավարից հնչում են խորհուրդներ հոգեբանների կողմից, և այդ խորհուրդներն անհրաժեշտ են յուրաքանչյուրիս։ Եվ այսպես Հայացգ դեպի Ներս հաղորդաշարի առաջին թոքշոու նվիրել ենք սնման կամ ուտելու հետ կապված հոգեբանական խանգարումներին։ Այսօր հյուրընկալել եմ կրկին հոգեբանների՝ դոկտոր Աննա Յարալյան և դոկտոր Սյուզան Սմիթ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ ձեզ կրկին տեսնում եմ ARTN հեռուստաընկերության տաղավարում մի քանի ամիս անց։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Ինչպես արդեն նշեցի, խոսելու ենք սնման կամ ուտելու հետ կապված հոգեբանական խանգարումներից։ Շատերը կարծում են, որ դրանք զուտ ֆիզիոլոգիական բնույթ են կրում, այնուհանդերձ դրանք ունեն խորը հոգեբանական արմատներ, այո։ Ինչքանով է կարևոր կրթել հայ համայնքի ներկայացուցիչներին և ներկայացնել խնդիրը, այն ինչ կարևորություն ունի այն։ Կրթել համայնքին և անձին դա ստույգ ընդունելի գիտություն, թե ինչ է սննդակարգի խանգարումը, այդ թվում բուլիմիա նրվոզը, անորեքսիա, վինջիրինգ, այս տեսակները խիստ կարևոր է։ Տեղեկությունը նախ օգնում է անձին կրճատելու այդ եղելությունը, որ կարող է, հնարավոր է, որ տեղի ունենա, և կանխարգելելու, կարևոր հանգամանք է սա, կանխարգելելու սննդակարգի խանգարումը։ Այդ թվում նաև կարևոր է, օգնում է անձին տեղեկանալու, և եթե անձը ունի այդ ախտանիշերը, ապա կարող է նա ճիշտ ուղակներից օգնություն խնդրել, և միևնույն ժամանակ կրթությունը օգնում է անձին մի հայացք ձգելու ինքն իր աշխարհի մեջ, տեղեկանալու արդյոք իր մոտ կան այդ հոգեբանական խնդիրները, որոնք հիմք են հանդիսանում սննդակարգի խանգարման։ Խոսեցիք թերևս մի քանի տեսակներից, կարող ենք մի փոքր ավելի հստակ կերպով ներկայացնել այս սնման խանգարումները հոգեբանորեն ինչ տարատեսակներ ունեն, և մի փոքր ավելի մանրամասն խոսենք այդ մասին։ Հոգեբանական առողջության մեջ eating disorders կամ էլ ուտելու հիվանդությունները, դրանք խանգարումներ են կամ անսովորոտ երևույթներ են, որ անձը ունենում է, ասենք, ուտելու մեջ։ Այդ անձը, տվյալ անձը, որ ունենում է, ասենք, ուտելու հիվանդություններ, շատ անգամ obsession կամ տարվածություն են ունենում ուտելիքի հետ, կամ իրենց քաշի հետ, կամ իրենց մարմնի ձևի հետ։ Նրանք ուշադրություն են դարձնում միշտ, թե ինչ են ուտում, ինչքան են ուտում, օրը քանի անգամ են ուտում։ Ուրեմն հոգեբանական պրոբլեմները կարող է լինել, ասենք, տարբեր տեսակի, և ամենատարածվածներն են, ինչպես որ դոկտոր Սմիթը ասաց, անորեքսիան, բուլիմիան և բինջ իրինգ դիսորդեր։ Ուրեմն ուտելու հիվանդությունները կարող է ունենան կանայք և տղամարդիկ, բայց կանանց մեջ ավելի շատ է լինում, որովհետև մեր երկրում, մեր society-ի մեջ ավելի շատ pressure կա կանանց վրա, որ ավելի նիհար մնան և գեղեցիկ մնան։ Այո, ուտելու հիվանդությունները շատ անգամ, նրանք մեկտեղ գոյատևում են տարբեր տեսակի հոգեկան պրոբլեմների հետ, այսինքն դեպրեսիայի հետ, կամ անհանգստության հետ, կամ substance abuse issues, alcoholism-ի հետ և այլն։ Այո, կարող ենք ասել, որ պատճառ են հանդիսանում, թե պարզապես ուղեկցվում են որոշ խնդիրներով, ինչպիսիք են դեպրեսիան, ստրեսը։ Ուղեկցում են, ավելի շատ ուղեկցում են այդ հիվանդությունների։ Պատճառ չեն հանդիսանում։ Վիճակագրություն կա դրանց հետ կապված։
Այո, կան տարբեր ստատիստիկաներ կամ վիճակագրություն ուտելու հիվանդությունների հետ կապված։ Ուրեմն Միացյալ Նահանգներում 10 միլիոն կանայք և 1 միլիոն տղամարդիկ տառապում են ուտելու հիվանդություններով։ Մարդկանց 10-ից 4-ը կյանքում experience արել է, ինչ որ մի ժամանակ ուտելու հիվանդության experience է ունեցել, կամ էլ նա գիտի ինչ որ մի անձ, որ տառապում է ուտելու հիվանդությունով։ Դեռահասների մեջ 2.7%-ը տառապում են տարբեր տեսակի ուտելու հիվանդություններով։ Դեռահասների մեջ 50%-ը աղջիկների և 30%-ը տղաների ունենում են ինչ-որ մի maladaptive կամ վատառողջ մեթոդ, որ վերահսկեն կամ control անեն իրենց քաշը։ Այսինքն, նրանք կարող է անգլերով կոչվում է skip a meal, սնունդ չվերցնեն, ինչ-որ մի սնունդ կամ breakfast չուտեն, կամ lunch չուտեն, կամ երեկոյան 6-ից հետո, ասենք որ ինչքան էլ որ սոված լինեն կամ հոգնած լինեն, ուտելիք չուտեն։ Կարող է անցնեն liquid diet-ների, այսինքն միայն ջուր խմեն կամ սոկեր խմեն, որ սնունդ չվերցնեն և չչաղանան։ Կարող է սկսեն սիգարետ ծխելը, որ սովածություն չզգան։ Կարող է օգտագործեն լուծողականներ։ Կարող է ուտելիքը ուտեն և դրանից հետո միանգամից հետ տան, որ իրենց քաշը ցածր պահեն։ Մի քանի տարի առաջ, երբ դեռ Հայաստանի Հանրապետությունում էի, հիշում եմ մի տեսանյութ, որ ցուցադրեցին և բավականին հայտնի դարձավ այդ տեսանյութը, երբ մոդելը, բավականին հայտնի մոդելը, այս պահին անունը չեմ ուզում հնչեցնել եթերում, պարզապես բեմի վրա անկավ, այն պատճառով, որ խուսափել էր սնունդից, և այն ամենից իջ իրականում օգտակար էր, վիտամիններով հարուստ էր և պետք էր ընդունել։ Ես հիշում եմ դա, և դա կարծես ստերեոտիպ դարձավ շատ երիտասարդների մոտ, որ պետք չէ ծայրահեղ մոտեցում ունենալ նման հարցերի վերաբերյալ։ Մենք խոսում էինք փաստորեն դիետայից, այո, դիետա կոչվածից, չնայած դա սննդակարգն է, բայց շատերը դիետա ասելով հասկանում են պարզապես քիչ սնվել։ Սակավակերություն, դա կարող է խնդիրներ առաջ բերել, դրական բացասական, ինչպեսի խնդիրներ կարող է առաջ բերել։ Սակավակերությունը կարող է հիմք հանդիսանալ սննդակարգի անկանոնության, այսինքն ինչպես դոկտոր Երալյանը նշեց, անորեքսիա նորմոզը, բուլիմիա, բինջ իթինգ, այս երեք դասակարգի անկանոնությունների հիմքը կարող են հանդիսանալ։ Առավել ևս, եթե անձը լավատեղյակ չէ դայետի հետ կապված հանգամանքներին, թե ինչպիսի վտանգավոր հետևանքներ կարող է այն ունենալ, որտեղ ամեն անձի մոտ այն կարող է տարբեր ընթացք ունենալ, հետևաբար տեղեկության պակասը կամ ապա տեղեկությունը, թե դայետը ինչ է ներկայացնում, հաճախ այն ուղեկցվում է սննդի անկանոնությամբ, eating disorder, ինչպես ծանոթ է համայնքին։ Եվ այս սովորաբար բավական տարածված երևույթ է, որ սկիզբը եղել է սովորական ընդունված դայետ, որը վերածվել է դա eating disorder-ի, այսինքն սննդի անկանոնության։ Սակայն սննդի անկանոնությունը բավական տարածված է, հատկապես հայկական համայնքի մեջ այն բավական տարածված է, և ցավով պետք է նշեմ, որ ապատեղեկությունը դայետի մասին բավական մեծ է, և ես կարծում եմ դա հավանաբար լեզվական արգելքներն է, որ հնարավորություն չի ընձեռում անձանց ավելի տեղեկանալ և ստույգ տեղեկություն ձեռք բերել, թե ինչ է դայետը և ինչպես այն կարող է առնչվել իր առողջության հետ և ինչ հետևանքներ կարող է թողել։ Եվ բազմաթիվ ուսումնասիրություններ են արված, թե դայետը արդյոք օգտակար է անձի համար, արդյոք կարող է օգնել անձին առողջ լինել կամ քաշը կորցնել և մնալ առողջական նորմալ վիճակի մեջ։ Սակայն որոշ տեղեկություններ կա, բավական լայն ծավալուն տեղեկություններ կա, որ դայետը սովորաբար հավարտվում է առավել ևս հետագայում, երկրորդ ֆազում, անձը առավել ևս կարող է քաշ ձեռք բերել, որտև դայետը դա մի մնայուն երևույթ չէ, դա ժամանակավոր է, որից հետո անձը կարող է առավել ևս գերանալ։ Փոխանակ դայետի ավելի ձեռնատու է lifestyle change, կենսակերպի փոփոխություն ընդունել, որի հիմքում և ընդունված է healthy eating, այսինքն օգտակար առողջ սննդակերպի ընդունում որդեգրում։ Մի տեսակ զսպանակի էֆեկտ ունի, այո, հավաքում է և անմիջապես դուրս է։ Սկզնական շրջանում, այո, ինչ-որ տեղ անձը կորցնում է քաշը, բայց դա իհարկե պետք է դա շարունակական չպետք է դա լինի և հնարավոր չէ, որ շարունակական լինի, որից հետո
այն ուղեկցվում է առավել եւս compensation phase, որ այսինքն անձը առավել եւս երկու անգամ եւս ավելի քաշենա ձեռք բերում։ Եվ սովորաբար դա այդ առանց անձրադառնալու անձնական հույզերին, որտեվ ինչպես դոկտոր Յարյան ասաց, նրա հիմքում ընկած է եւ հոգեբանական ֆակտորը, այնտեղ տրավմա կարող է անձը ունենալ, իր դժվարությունը ընդունելու իր մարմինը, իր մարմնի տեսակը, կերպը, եթե այս ամենը ինչի անդրադառնում եւ անձը շարունակաբար դայթի այդ ցիկլի մեջ է, դա բավական բացասական ազդեցություն կարող է թողնել անձի վրա։ Ասացիք, որ հայ համայնքում շատ տարածված է դա։ Պաստորեն ինչ որ մշակութային ուրվագծեր ունի, մշակութային բնույթ էլ է դա գրում։ Ինչ արտահայտվածություն ունի մշակութային կոնտեքստում։ Մշակութային տեսակետից այն ավելի կապված է արեմուտքի մշակույթի հետ, բայց այսօր դա չի կարելի միայն վերագրել արեմուտքի մշակույթին, այլ այն համատարած ներմուծված է բոլոր համայնքների մեջ, այդ թվում նաև հայ համայնքի մեջ։ Բայց այստեղ դժվարություն այն է ըստ ինձ, որ հայ համայնքը լավատերյակ չէ սննդակերպի տեսակներին։ Դա ես կարծում եմ դա կապված է լեզվական դժվարության հետ, որովհետև ճիշտ դայետը կամ ապրելակերպը դա իրոք անձին կարող է օգնել, բայց ցավոք, քանի որ ապատեղեկացված են եւ ունեն շատ կծկտուր տեղեկություն դայետի մասին, նրանք բավական նեգատիվ բացասական արդյունքի են հասնում եւ բավական դժվար առողջական վիճակ է դա ստեղծում հետագայում։ Անորեքսիան նշեցինք, մի քանի անգամ հնչեց այդ անունը, ինչ է իրենից ներկայացնում, բավականին հայտնի տերմին է։ Այո։ Մեն անորեքսիան, նորվոսիան դա լուրջ ուտելու հիվանդություն է, որ ունենում են կանայք եւ տղամարդիկ։ Սկզբի շրջանում ավելի շատ այդ հիվանդությունը ունենում էին բարձր խավի Caucasian կանայք, բայց հիմա ինչպես որ դոկտոր Սմիթը ասաց, ամեն ազգի մարդիկ եւ մարդիկ որ գալիս են տարբեր սոցիալական վիճակներից կարող է ունենան այդ հիվանդությունը։ Ուրեմն անորեքսիան բնութագրվում է 3 տարբեր ձևերով։ Առաջինը այն է, որ նրանք չեն ուզում պահպանել առողջ մարմնային քաշ, այսինքն նրանք ուզում են միշտ նիհար լինել, նիհար մնալ եւ անում են ամեն ինչ, որ նիհար մնան։ Նրանք մեծ ցավ են ունենում չաղանալուց։ Եվ երրորդը, նրանք ունենում են ինչ-որ մի աղավաղված կամ սխալ մտածելակերպ իրենց մարմնի իմեջի համար։ Նրանք անընդհատ դայետ են անում իրենց կյանքում եւ ամեն ինչ անում են, որ ասենք նիհար մնալ։ Կարող է էքսերսայզ անեն անընդհատ, ինչքան էլ որ հոգնած լինեն, կարող է լուծողականներ վերցնեն, կարող է տարված լեն, թե ինչքան կալորիա են վերցրել դրա հետ մեկտեղ, թե ինչ են կերել, այսինքն իրենց ուտելիքը շատ կալորիա ունի, թե չէ։ Նրանք մեծ տարվածություն կամ obsession են ունենում ուտելիքի հետ։ Եվ շատ անգամ նրանք ունենում են անսովոր առարկներ ուտելիքի հանդեպ։ Առարկներով էլ է, այո, դա դրսևորվում։ Այո, այո։ Աշխատում են, որ ընտանեկան ընթրիքին չմասնակցեն, skip a meal, որ ընտանիքի անդամները չնկատեն, որ նրանք չեն ուզում ուտել կամ չեն ուտում, կամ որ ուտում են ինչ որ մի բան, նրանք աշխատում են միանգամից գնալ եւ հետ տալ իրենց կերածը, որ իրենց մեջ չմնա։ Կարող է իրենց ամանը վերցնեն, ուտելիքը վերցնեն եւ գնան ուրիշ սենյակ, ասելու թե ես զբաղված եմ, ասենք ինչ որ մի բան ունեմ անելու, որ ընտանիքի անդամները չտեսնեն, որ նա իսկապես չի ուտում եւ իրենց ուտելիքը թափեն։ Սա ամեն ինչ անում են, որ կամ շատ քիչ սնվեն, կամ անգամ ոչ մի բան չուտեն, լիկուիդներ են խմում, ջուր են խմում, սոկեր, սկսում են ծխել, նմանապես անորեքսիան նրվոսա դիագնոզ լինելու համար անձը պետք է ունենա չափից ավելի քիչ քաշ։ Անորեքսիան նրվոսան, ասենք, շատ անգամ ստեղծում է տարբեր հոգեբանական պրոբլեմներ անձի մեջ, անձը սկսում է տխուր լինել, եւ ոչ մի անգամ շատ անգամ չի հավանում ինքը իրեն, իր տեսքը, բողոքում է իր տեսքի համար, ինչքան է որ նիհարի, նա կարծում է, որ գեր է դեռ։
նրանք կարող է ցածր ինքնասիրություն ունենան, կարծեմ, որ իրենք, ասենք, ոչ մի բանի չեն կարողանում control անել եւ օգտագործում են ուտելիքը, որ իրենց կյանքի վրա ինչ-որ մի վերահսկություն կամ control ունենան։ Ինքնագնահատականը բարձրացնեն կարող ենք ասել։ Այո։ Ինչ է իրենից ներկայացնում բուլիմիան։ Եվ ինչպես է դա արտահայտվում։ Բուլիմիան նույնպես դա սննդակարգի անկանոնություն է, eating disorder, ինչպես ծանոթ է մեզ։ Բուլիմիան սովորաբար ի հայտ է գալիս պատանեկան տարեկում, առավել ևս եւ միջին տարեկում, թեպետ դա ի նկատի պետք է ունենալ, որ որևէ տարեկում դա կարող է ի հայտ գալ։ Բուլիմիայի հիմնական նշաններն են, որ անձը ընդունում է մեծականակ սնունդ կարճ ժամանակահատվածի մեջ, մոտավորապես 2 ժամվա մեջ, նա եւ ի վիճակի չէ դադարել ուտելուց, եւ շարունակաբար նա ընդունում է սնունդ, եւ անմիջապես այդ 2 ժամվա ընթացքում ընդունելով մեծականակ սնունդը, նա փորձում է փսխել, ինքնական փսխել, որպեսզի ազատվի այդ սնունդի քանակից, եւ միևնույն ժամանակ այդ մեղքի զգացողությունից, որ ընդունել է այդ չափը սնունդ, քանի որ իր մտածելակերպի մեջ իհարկե նա չի ընդունում իր մարմնակերպը եւ փորձում է շարունակաբար տարված է այդ մտքով, ինչպես ասացիք, սես այդ մտքով, որպեսզի քաշ կորցնի։ Եվ այդ չէ միայն, բացի փսխելուց, ինքնական փսխելուց, իրենք ընդունում են հատուկ դեղահաբեր փորհարություն առաջացնելու համար, լիկվիդից, հեղուկից ազատվելու համար, եւ շարունակաբար ծանր վարժություններով, ֆիզիկական վարժություններով են զբաղվում, մինչեւ անգամ նույնիսկ երկարատև ծոմ պահելով փորձում են իրենք շարունակաբար զրկել մարմինը։ Եվ այս process-ը սովորաբար տեղի է ունենում առնվազն 1 անգամ շաբաթվա ընթացքում, մոտավորապես 3 ամիս շարունակաբար, եւ այդ ընթացքում անձը իհարկե հիմքում այս ամենի անկած է այն երևույթը, որ անձը ունի կոնֆլիկտ, լուրջ կոնֆլիկտ իր արտաքինի եւ իր մարմնի տեսակի հետ։ Եվ այս ամենը ուղեկցվում է նաեւ հոգեբանական լուրջ բարդույթներով, հաճախ անձը ձեռք է բերում anxiety, տագնապ եւ depression-ը, այդ թվում նաեւ անձը հաճախ, քանի որ ունենում է քաշի ելևէջներ, դրա հետ զուգահեռ եւ դրամատուրգությունը իր էմոցիոնալ վիճակը նույնպես ելևէջային վիճակի մեջ է, որը ծայրահեղ զայրույթի պահեր կարող է առաջացնել։ Հաճախ անձը, որը տարապում է բուլիմիայով, նա ընկնված է նաեւ drug addiction, այսինքն մոլի կախվածություն է ձեռք բերում, այո, դա նույնպես ըստ իրենց դա օգնում է ազատվելու, եւ միևնույն ժամանակ coping with that conditions, այսինքն փորձում են այդ իրավիճակի հետ ինչ որ լուծում գտնել այդ իրավիճակը, որովհետեւ դա խիստ ծղածիկ իրավիճակ է ստեղծում անձի մոտ, եւ բուլիմիան ինքը կարող է բերել մի շարք բարդույթներ, ֆիզիոլոգիական բարդույթներ, բացի հոգեբանականից, ինչպես ասվեց, անձը կարող է տարապել սրտանոթային, սրտային հիվանդությամբ, ինչպես նաև երեկամային հիվանդությամբ, քանի որ բալանսը մի շարք նյութերի, կալցիում, պոտասիում, սոդիում, այդ բալանսը խախտվում է, որի հետևանքով կարող է եւ սրտային, եւ երեկամային բարդույթներ առաջանալ։ Բավական լուրջ հիվանդություն է եւ բավական դժվարին իրավիճակներ կարող է ստեղծել անձի մոտ, եւ ես կարծում եմ, որ տեղեկությունը, թե ինչ է բուլիմիան եւ ինչ ձեւով մոտենալ բուլիմիային, դա կարող է բավական օգտակար լինել։ Մարդիկ, ես կուզենայի մի բան ավելացնել։ Ինչպես նկատեցիք, որ անորեքսիայի մեջ էլ եւ բուլիմիայի մեջ էլ անձը ուտելիքը կարող է ուտել եւ հետ տալ, այո, բայց մի մեծ տարբերություն կա բուլիմիայի եւ անորեքսիայի մեջ։ Դա այն է, որ բուլիմիայի մեջ անձը ուտում է եւ հետ է տալիս ուտելիքը, բայց նրա քաշը շատ անգամ նույնն է մնում, չի իջնում։ Կարող է ինչ-որ մի փոքր բարձրանա կամ իջնի, բայց ժամանակի ընթացքում նույնն է լինում։ Անորեքսիայի տարապող անձին շատ անգամ անընդհատ իրենց քաշը իջնում է ներքև։
Եվ կուզենայի ավելացնել մի բան էլ անորեքսիայի մեջ։ 9% կանանց ունենում են անորեքսիա դիսորդերը եւ 1% տղամարդկանց։ Դա արդեն ցույց է տալիս, որ ավելի շատ ոնց որ կանայք են այդ հիվանդությունից տարապում։ Այո, կանացի խնդիրը ավելի շուտ։ Այո, եւ մի կարեւոր բանը այն է, որ ֆիզիկական պրոբլեմները շատ անգամ այնքան են լինում, օրինակ նայեք, կարող է անձը որ տարապում է այդ հիվանդությունով ունենա անիմիա, աղջիկները, ջայլ աղջիկները, որ ունենում են անորեքսիա, կտրվում են իրենց դաշտանից, քանի ամիս դաշտան կարող է չտեսնեն։ Իրենք նիհարության պատճառով մազեր է սկսում աճել, ասենք մարմնի վրա, որ իրենց պրոթեկտանի, պահպանի եւ այո, տակացնի։ Նաեւ հորմոնային խանգարումներ են պաստորեն սկսում։ Այո։ Մեկ այլ խանգարում հոգեբանական կապված սնման հետ կապված է ուտելու անվերահսկելի ցանկության հետ, բինջ իթինգ ասում են։ Այո։ Դա իրենից ինչ է ներկայացնում եւ ինչ առարկներով կարող է իրականում դրսեւորվել։ Այո։ Ուրեմն բինջ իթինգ դիսորդերը դա շատ ուտելն է։ Ուրեմն անձը անընդհատ ուտում է եւ շատ մեծ քանակի ուտելիք սնունդ է վերցնում, ոչ թե այն ժամանակ, որ նա անհանգիստ է զգում, չի կարողանում էլ իր ուտելիքը պահի։ Եվ դրանից հետո, որ ուտելուց հետո նա այդ իր ուտելիքը ինչքան էլ որ անհանգիստ զգա, հետ չի տալի, պահում է իր մեջ եւ ժամանակի ընթացքում ավելի շատ սկսում է գերանալ։ Ուրեմն binge eating disorder-ը ունի տարբեր բնութագրություն, տարբեր հատկանիշներ, եւ բայց առաջինը այն է, որ նա երկու ժամ, ասենք մի որոշ ժամանակաշրջանում, այսինքն մի երկու ժամվա մեջ պետք է այնքան շատ ուտի, որ ինչ որ մի ուրիշ անձ չկարողանա այդ ժամանակաշրջանում այդքան ուտել։ Եվ երկրորդը, նրանք ինչքան ուտում են, նրանք չեն կարողանում իրենց ուտելիքը դադարեցնել։ Նրանք կարծում են, որ իրենք control չունեն, չեն կարողանում վերահսկեն իրենց ուտելը։ Ինչքան էլ որ չեն ուզում ուտել, էլի շարունակում են, չեն կարողանում իրենք իրենց զսպեն։ Ինչպես նշեցի, կարող է տարբեր բնութագրություններ ունենալ այդ հիվանդությունը կամ հատկանիշներ, բայց նրանցից 3-ը պետք է ունենան, որ անձը դիագնոզ լինի binge eating disorder-ով։ Ուրեմն առաջինը սա է։ Նա պետք է ինչքան էլ որ կուշտ լինի անձը, որ տարապում է այս հիվանդությունով, ինչքան էլ որ կուշտ ունի, նա պետք է ուզում է ուտել եւ ուտում է։ Երկրորդը այն է, որ նա չի կարողանում իրեն զսպել։ Երրորդը այն է, որ ինչքան էլ որ ինքը ատելություն է ունենում իր հանդեպ, կամ մեղավոր է զգում, կամ տխուր է զգում, որ շատ է ուտում, եւ ինչքան ուտելիք է ուտում, նա էլի շարունակում է ուտել, չի կարողանում կանգնի իր ուտելը։ Ուրեմն այս disorder-ը ունենում է տարբեր առարկային ձևեր։ Օրինակ նայեք, այս հիվանդությունով տարապողները շատ անգամ կարող է ընտանիքի անդամների հետ նմանապես չուտեն, չնստեն սեղան եւ միայնակ ուտեն, որովհետեւ նրանք չեն ուզում մարդիկ տեսնեն, ամոթ են զգում, թե մարդիկ կարող են նկատեն, թե իրանք շատ են ուտում։ Ընտանիքի անդամները նկատում են այս երևույթի մեջ, որ ասենք ուտելիք է պակասում տնից եւ մեծ քանակով ուտելիք, կամ փող է պակասում եւ այդ անձը, որ տարապում է այս հիվանդությունով, վերցնում է տնից փող է վերցնում կամ եւ ուտելիք է առնում եւ առանձին ուտում է եւ կապ չունի թե ինչ ուտելիք, միայն ինքը որ ուտի, այո, որ ինքը իրեն հանգստացնի։ Եվ նրանք բացատրում են, որ ուտելիքը օգտագործում են, որ նրանք իրենք իրենց հոգեպես հանգստացնեն։ Այո, ֆիզիկապես նրանք ունենում են շատ տարբեր բարդություններ, ասենք high blood pressure, ունենում են շաքար, սրտի problem-ներ, գեր են լինում սովորաբար։ Այո, քոլեստրոլ են ունենում։ Իսկ դա հոգեբանական ինչ-որ էմոցիաներով, զգացմունքներով ուղեկցվում է, ստրես, կրկին ագրեսիա։
Այո, նրանք շատ անգամ միշտ ջղայնություն են ունենում, frustration են ունենում, տխուր են լինում, նրանք ոնց որ զզվում են իրենք իրենցից շատ անգամ, որ իրենց հետ խոսես էլ նրանք կարող է դա ասեն, եւ այն երևույթը, որ նրանք շատ են ուտում, բայց էլի շարունակում են ուտել, չեն կարողանում իրենք իրենց ինչ-որ մի ձևով զսպեն եւ կանգ առնեն իրենց ուտելիքը։ Պետք է ավելացնել այստեղ նաև նրանք ունեն տրավմա, իրեն սովորաբար մեծ մասը մանկությունից դա կարող է երեխայի չարաշահում, child abuse, ինչպես ցանոթ թեմես, կամ որևէ տեսակի հոգեբանական բարդություններ կարող են ունենալ, եւ դա կարող է underlying cause հիմք հանդիսանալ իրենց նման սննդի հանդեպ իրենց այս վարքագծի, բավական հատուկ է դա։ Այո, այո։ Մեկ-մեկ էլ այնպես ելնում, որ force feeding, ասենք փոքր ժամանակ իրենց ծնողը ստիպում է, որ նրանց ուտեն, եւ ուտելու հետ այսպես անսովոր մտածելակերպ տարվածություն են կարող ունենում իրենք։ Եվ փոխարինում են էմոցիաները, էմոցիոնալ այդ զգացմունքները, իրենք փորձում են դա փոխարինել սննդակերպի համի զգացողությամբ։ Եվ emotional eating դա կարող է դա հայտ գալ այդ պահին, երբ որ զայրացած են կամ ծայրահեղ ուրախ դրամատրություն են ունենում, այդ ժամանակ իրենք հաճախ այդ կարծես այդ էմոցիան փոխարինվում է համի զգացողությամբ ուտելով, եւ հիմնականում իրենք սպառում են բարձր կալորիական ուտելիք։ Ինչ հետաքրքիր է, փաստորեն զգացմունքները թարգմանում են համի, համային զգացողության։ Այո, դրա հետ մեկտեղ շատ կարևոր է նշել, որ մեկ-մեկ այնպես է լինում, որ նրանք ունենում են քնելու հիվանդություն, sleep apnea, այսինքն որ նրանք շատ են գերանում, մեկ-մեկ օրվա մեջ ասենց կքնեն մի 5 վայրկյան եւ կարթնանան, հետո հետ կընկնեն քնելու եւ կարթնանան, էներգիա չեն ունենում, էներգիան շատ ցածր է լինում իրենց։ Երբ որ ես մի client ունեի, որ նա տարապում էր, ասենք քնելու հիվանդությունով, sleep apnea-յով, եւ նա նրա հետ մեկտեղ նա գեր է, շատ obese էր, եւ ես որ հարցրեցի նրա հետ emotionally հոգեպես ինչ է կատարվում, նա ասաց, որ ոչ մի անգամ էներգիա չի ունենում, մարդկանց հետ չի ուզում շփվել, ինքն իրեն վատ է զգում, ամոթ է ունենում, որ դուրս է գնում, ասենք սոցիալական պրոբլեմներ են լինելու, դուրս է գնում զբոսնելու, մարդիկ իրան նայում են, ծաղրում են, խոսում են հետևից, եւ այդ բոլորն էլ է հոգեբանական պրոբլեմ չհամաներ ստեղծում իրենց մեջ։ Ինքը կգացես self esteem, low self esteem, այսինքն ինքնասիրության անկումը, եւ իրենք միշտ կոնֆլիկտի մեջ են իրենց մարմնի արտաքին ձևի եւ իրենց ընդբռնման միջեւ, միշտ կա կոնֆլիկտ, այո։ Այնուամենայնիվ գող չեն իրենց արտաքինից, բայց շարունակում են գտնել։ Շարունակաբար կոնֆլիկտի մեջ են, որը հաճախ գալիս է մանկությունից, հասարակության մեջ միջավայրում, եթե իրենց տվել են անուններ, ընկեր լինելու համար կամ վտիտ լինելու համար, դա միշտ իրենք գրում են իրենց հետ։ Երբեմն կան մարդիկ, որոնք եղել են ծայրահեղ, վտիտ, փոքրամարմին, բայց ինչ-ինչ պատճառներով նրանք գերացել են հետագայում, եւ բայց թերևս իրենց պատկերացման մեջ իրենք այլակերպ են չեն ընդունում իրենց մարմինը, եւ դա կարող է խիստ կոնֆլիկտներ բերել եւ դանել այդ ճանապարհով eating disorder։ Գիտեք, այդ մեկ-մեկ այնպես է լինում, որ այդ մարդիկ այն ընտանիքներից են գալիս, որ շատ անարխորություն է լինում, ընտանեկան բռնություն, այո, ընտանեկան կռիվներ են լինում, եւ նրանք կարծում են, որ ոչ մի հսկողություն չունեն իրենց կյանքի մեջ, եւ օգտագործում են ոնց որ այդ ուտելիքը, որ ինչ-որ մի power, հսկողություն, ուժ ունենան իրենց կյանքում։ Լցնում եմ բացը, կարելի է ասել ուտելով կամ հակառակը չուտելով, որևէ կերպ եսի հետ կապված բացերը, կարելի է ասել անգլերենով gap, բացերը լրացնում են ուտելու կամ չուտելու միջոցով։ Շնորհակալ եմ այսօր մեզ հյուրընկալելու համար եւ այն ինֆորմացիայի համար, որ տրամադրեցիք։ Կհանդիպենք նաեւ վաղը եւ կշարունակենք մեր զրույցը։ Մենք կհանդիպենք արդեն վաղը կրկին նույն ժամին, ինչպես արդեն նշեցի, 3:30 րոպեին։ Հայացք դեպի ներս։ Շնորհակալ եմ, շարունակեք մնալ ARTN Շանթ հեռուստաընկերության եթերում։ Ցտեսություն։Առողջ հոգեկան աշխարհն օգնում է առողջ պահել նաև մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը, ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել սթրեսը, դեպրեսիան
և այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։